Ողջ հյուրին մենք ոչինչ դպրոցի ճամբարականներն ենք եւ մեր ճամբարի աղջիկները քոլեջ վերել են տենկիներ, որոնց անունը գիշերային գեղեցկուհիներ, չէ՞։ Ինչ են ասում գիշերային գեղեցկուհի, որտեւ գիշերն են բացվում, ծաղիկները գիշերն է բացվում։ Գիշերային գեղեցկուհի իմ անկեր Մարկը եւ Լևոնը զբաղվում են, Լևոնը տնկում է, իսկ Մարկը ջրում է։ Շատ լավ, շարունակիր, տնկեր։